Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Եթե դու հենց հիմա նստած ես տանս, ինչ շոքից թլված, ասում ես, «Արա երբ է ամառը վերջանալու», ասեմ, պրիմիտիվ աշխարհը ընդամենը մի շաբաթից, բարի երեկո, բարի գալուստ ամառային վերջին սպորտ կլաբ։ Այսօր ամառային վերջին սպորտ կլաբն է, մյուս մեր հանդիպումը արդեն սեպտեմբերի 1-ին, Աշնանը, ու դրա համար ամառային վերջին սպորտ կլաբի դալիճին ուզում եմ հարցնել, արդյոք ամառային թեժա տրամադրությունը, թե ոչ, դե… Ես վստահ եմ, որ հիմա տրամադրությունը էլ ավելի կբարձանա ու կթեժանա, որովհետև ես էստեղ եմ ուզում հրավիրել երկու էակների, մարդկանց, ովքեր իրարից ավելի են զզվում ու իրար ավելի են ատում, քան Բարսելոնայի ու Ռեալի ֆանատները։ Եկեք բարձր ծափերի ներքո էստեղ հրավիրենք Պոնչին ու Գորին։ Բարի երեկո, մինչև սկսելը ես ուզում եմ ասեմ, որ այսօր մեր հոբելյանական 10-րդ հաղորդումն է։ Եկեք ծափարենք։ Մենք ուզում էինք տորթով սկսեինք, բայց բեմում կանգնած երեքիցս մեկը կերավ, շատ հեշտ է գուշակել թեով, ու դրա համար ես առաջարկում եմ, որ այսօր մի քիչ իրար հետ բարի լինեք, որտեղ ամեն դեպքում հոբելյանական հաղորդումը։ Հարց չկա, Գրիգ ջան, ես համաձայն եմ, որ այսօր պետք է բարի լինել։ Ոնչ անցած հաղորդման ընթացքում սենց լեզուն երկարել էր, անընդհատ ասում էր, կկրեմ քեզ այսօր, մի հատ բարի հարց եմ ուզում տամ։ Կերար։ Գոր ջան, ես ուտելուց նենց չի, որ նեղվում եմ, հենց լավ էլ ուտում եմ հավեսով, ու ասենք, քո կերցնելուն չեմ սպասում, էլի ապեր։ Որդը շատ ես ուտում, էրևում ա, պոնշեն։ Դու ուտես չուտես չես էրևում, Գոր։ Գոր, քեզ ընդհանրապես դուր ա գալի Վարսավիրի աշխատանքը, ասենք Վարսավիր կուզեր, ասենք ոնց ես վերաբերում Վարսավիրի աշխատանքին։ Իրականում շատ լավ։ Դե գնա Վարսավիր դարել, իրանց չափ հումոր ես անում ազիվ։ Պոնշան, իսկ քեզ բուխանք են դուր ա գալի։ Բուխանք են։ Այո, շատ։ Առաջարկում եմ գնաս խանութ, բուխանկա աշխատում։ Գորդան, վատ առաջարկ չի, համերը տենց տես, Վարսավիրի հումորներ ես արդեն անում, ուզում ես կանտով կես վեկալ, մի հատ է աբարանցու անեկդոտ պատմի։ Հոժան, լուրջ, ես է կվիրավորվեի, որ ես տենց բան ասել բուխանկ են։ Ես բակեր ես մի քիչ վեկալ էլի։ Մենակ բակերն ու կանտովքեն էլ չէ, ես կարամ քո ամբողջ մազերը կտրեմ, ուղակի հետաքրքիր ա ստեղես ուտում, թե փաթաթեմ տանես։ Գոր ջան, ասենք սենց ասեմ, ես քեզ այսօր սենց հաղթելու եմ, սենց փաթաթելու եմ, սենց փաթեթավորելու եմ, ուզում ես մի հատ գլխիդ բանտիկ կարամ կապեմ, ու սենց ճամփեմ այդ հա սենց, գնաս էլ չգաս։ Չէ, Ինձ մի հատ հարց է հետաքրքիր, ինչի է ուզում Պոնչը ինձ այսօր հագցնի նենց, ոնց որ ինքն է ամեն օր հագնում, ինչի համար։ Տղեք, ասել էի, որ բարի չէ պետք է լինեք։ Բարի։ Բարի։ Օքեյ, դրա համար ես առաջարկում եմ… Ինչ ես առաջարկում… Առաջարկում եմ ընտրեք տրիբունաները, որովհետև ժամանակն է այդ դրա ոնց, թանկ է ժամանակը։ Ընտրենք տրիբունաները։ Ընտրեք տրիբունաները։ Ես միջև հետ ուզում եմ մի բան ասեմ տրիբունաներին։ Հա։ Անցյալ անգամ համ Կապույտ տրիբունան, համ Կարմիր տրիբունան ուզում էր լինել Պոնչի թիմից։ Կապույտ տրիբունան եղավ Պոնչի թիմից ու կրվեց գնաց տուն։ Կարմիր տրիբունայի հետ գորելավ կայֆերի։ Հա, հիմա ես ուզում եմ, որ տրիբունաները ռեալ հասկանան, ում թիմից են ուզում, որ իրանք լինեն։ Մետ լավ մտածեք, մետ լավ մտածեք։ Ուզում հասկանամ շատ սիրված մարդու, թե Վարսավիրի կողմից։ Չէ, իրականում Պոնչի
Ովքեր որ լինելու են Պոնչի թիմից, մի հատ առավելություն ունեն, վերջում բուխանկա են ուտելու։ Զգացիր բուխանկա սիրողներ, այո։ Ես առաջարկում եմ շատ հեշտ եւ պրիմիտիվ ձևով ընտրեք տրիբունաները գլադիատորական մենամարտներով։ Ինչ անեմ հիմա, ջարդեմ իզը։ Ձեզ ով մեռնի։ Կամ չինգաչունգ։ Չինգաչունգ, չինգաչունգը հեշտ է։ Հա, լավ, շատ։ Ահա այդպես։ Ինած։ Ես ձենը կանեմ։ Մեկից վերջո։ Ես ձենը կանեմ։ Հա։ Այ։ Ես պտի։ Ահա։ Ու հաղթեց։ Ես ընտրում եմ կապույտներին։ Okay. Ավարտվեց Պոնչի Փարքի երեկոն, լսենք թե Ռեալ հաղթողի ֆավորիտը ինչ կասի։ Ես հիմա դիմում եմ այսօրվա հաղթող տրիբունային։ Ո՞նց է Կարմիրներ։ Շատ լավ, ես առաջարկում եմ հենց հիմա երկու տրիբունաների ծափարությունների ներքո Պոնչը եւ Գորը Նեդվենդեփ տրիբունաներ։ Այո, ես վնասված կունեմ, չեմ դու միշտ վնասված կունես։ Ես էլ ես, հա, բայց մենք չես ում ցույց տասել։ Գիտես ինչ վնասված կունեմ, Գորը կտրելուց այստեղ վերք։ Դու պետք է ցես այն ինչ Պոնչը ունի։ Ստեղը կտրել եմ ստամոքսը ցավում։ Okay. 1 2 3 գնա։ Այ գնա, այո։ Կարմիրներ! Ոս գացիկ, զգացիկ է տղոնելես։ Կապույտներ! Ո՞նց եք! Դուք ո՞նց եք! Դու ես իմ, չգիտեն կլիպ։ Իրականում Պոնչի տրիբունան միշտ ակտիվ է լինում, վերջում ես տխուր գնում եմ այնտեղ։ Հաշիվ ընդհանուր 5-3 է, ես։ Ձերը սաղ միշտ տխուր են լինում, ուրախ գնում են, ո՞մա պետք։ Ավելևան տասկում ուրախ ելնես։ Մենք պատրաստ ենք։ Դուք պատրաստ եք, իսկ դու՞ք։ Այո։ Ահա, ազիս։